Հարգանքներս, հարգելիներս, մենք հիմա գտնվում ենք Վեդի տանող ճանապարհի վրա, այսօր վերջի զանգի արարողությունն է ողջ Հայաստանի Հանրապետությունով եւ մենք գտնվում ենք Վեդիում։ Եկել ենք Վեդի մեր Եվա քույրիկին ծաղիկներ բերենք իր եղբոր Թաթուլի կողմից, ով գտնվում է Ռուսաստանում։ Այս պահին այստեղ չի, հետո այսօր իմացել ենք, այսինքն 2 օր, 3 օր առաջ իմացա, որ նաև 9-րդ դասանցիներն են վերջի զանգ անում, իսկ մեր Եվան հենց 9-րդ դասանի վերջի զանգն է, վերջի զանգին է մասնակցում, այսինքն մենք արդեն ունենք երկու դասարանական վերջի զանգ, մեկը 9-րդ դասարան, մեկը 12-րդ։ Մենք գնում ենք այսօր 9-րդ դասարանի Եվային իր եղբոր ջերմ շնորհավորանքները ծաղիկների տեսքով հանձնենք, ինչպես նաև նրա ուսուցչուհուն Անի Ֆոլիկովնային, հա, Ֆոլիկովնա Անիին, ընկեր Ֆոլիկովնան նրան շատ լավ սովորեցնում է թե դպրոցական դասերը, թե կյանքի մասին դասերը, հետևաբար նրան էլ պետք է ծաղիկներ փոխանցենք որպես շնորհակալություն, հարգալից վերաբերմունք։ Օր այսօր արևոտ է, երբեմն անձրևոտ, անհասկանալի է եղանակը Հայաստանի աշխարհում հիմա, Հայաստան աշխարհում, միտեղ անձրև, միտեղ արև, միտեղ ցուրտ, միտեղ տոթ, հələ տենանք վերջը ինչ կլինի։ Երբ կգա ամառը եւ իր թևերը կսփռի Հայաստան աշխարհի վրա։ Երևի քարգործարան է, չէ՞։ Սպիտակ, այնտեղ գրած է սպիտակ ավազի դաշտեր։ Երևի այդ է հենց։ Այդպես քարի բան է երևի, որտեղ պես ոնց որ կտրած են։ Կարելի է մի օր գնալ այնտեղ։ Ծառեր չի թողում լավ նկարես։ Ես դա ընկալեցի։ Վայրկյանապես հասկացա։ Ահա, մենք մուտք ենք գործում Վեդի։ Վեդին նոր ասֆալտ են չէ արել։ Ինչ արել են չենք եկել, գիտես։ Առաջ անգամ ենք մտնում։ Հիշում ես այն երեկոյան, որ եկանք անիվը պայթեց Վեդիում, հա, այդտենց ճանապարհը քանդած էր, հիմա հենա սարքել են, երևի կահավորման աշխատանքներն են տանում։ Եթե տեսնում եք նոր արված ասֆալտ եւ գծանշումները դեռ արված չեն, դա նշանակում է, որ գործը դեռ չեն ընդունել։ Այ հենց տենակ գծանշումներն արվել են, նշանակում է գործը ընդունել են, ամեն ինչ կարգին է։ Բայց դե լավ է էլի, արդեն շունչ է մտել Վեդի նոր։ Ընկերներ, գնում ենք Գագիկ Մարգարյանի անվան թիվ 1 դպրոց, այնպես որ այսօր Ստեփան Մարգարյանը գնում է Գագիկ Մարգարյանի դպրոց, անվան դպրոց։ Վեդի առօրյան է կադրերում։ Գիտեք, բարեկամներ, այն ժամանակ, որ վերջի զանգ էր լինում, ամբողջ Հայաստանով զգացվում էր, որ վերջի զանգ է, բայց հիմա վերջին զանգը արդեն սենց նեղացրել են շրջանակները, նեղացրել են, տես մենակ դպրոցի զաբորների ներսում է հիմնականում, մեկ էլ գիշերները արդեն ռեստորաններում։ Այն ուրախ մթնոլորտն ու տրամադրությունը փողոցներից չես զգում։ Հիմա վառ օրինակ, մենք Եղեգնաձորից եկել ենք, Եղեգնաձոր էլ էր նույնը, ստեղ էլ, ամբողջ Հայաստանում։ Այդ բանը ուրախության էմոցիոնալ ալիքը խեղդեցին վերջնականորեն եւ չկա էլ։ Այդ այն վաղտվա 10-ի բան չկա, որ ելնում են ավտոներով, սիգնալներով ման են գալի։ Վախ չկա, որտեւ էդի լավ տոն էր, ուրախ տոն էր ու անկախ նրանից ով կար չկար, բոլորն ուրախանում են, նայում էին ուրախանում, հիմա բայց այդ ուրախությունը տարել են մի բոբոջաձաների մոտ, էլ չկա։ Բարեկամներ, Վեդի քաղաքը ինձ համար միշտ էլ առանձնանում է իր հերոսներին վարվեցողության ձևով։ Տեսեք, մեր հերոս տղերքն են, Արման Թոփչյան, մեծ այս գովազդի համար նախատեսված սյուների վրա մեր հերոսների նկարներն են, որ միշտ նայենք նրանց, հիշենք, իմանանք, ճանաչենք ու իրենց անունը կարդանք, Գառնիկ Մալխասյան, այդպես ընկերներ, Վեդի քաղաքը հենց սկզբից այս պահով ինձ շատ դուր եկավ, շատ գրավեց ու ամեն գալուց էլ ես իմ տեսանյութերի մեջ փորձում եմ անդրադառնամ, ասեմ, որ հալալա ապրեն։ Շինարարությունը դեռ շարունակվում է, ահա ունենք ուրախ աղբերներ օփելով շրջող, տոնական տրամադրություն է տարածում, գազարագույն 07-ն է կադրերում, տեսեք, ինչ հետաքրքիր վառ գազարագույն 07 եկավ, անցավ, ուրախացրեց մեզ։ Փաստորեն հələ սարքում են, ես գիտեի սարքը պրծել են։ գնանք մեր Եվա քույրիկին, հանձնենք իր ծաղիկները, եղբոր սերը, եղբայրը շատ է սիրում նրան։ Ու գտնվում է հեռուներում, կարոտել է։ Մի անգամ էլ Եվայի ծնունդ են գնացել շնորհավորել, այսօր արդեն իր վերջի զանգն ենք շնորհավորելու, եկենք կփորձենք։ Արդեն ահագին է, չէ՞։ Անցած անգամ որ եկել էինք, տարուց ավել չէ, պես մի 7 ամիս մինիմում կլինի, էլի։ Հեսա դպրոցն է, դպրոցն է երևում, բարեկամներ։ Վերջի զանգի ժողովուրդը լը չեն երևում։ Երևի դրսում կանգնած հիշում են իրենց անցած 9 տարիները եւ 12 տարիները, բայց ո՞րն է մուտքը։ Ես հիմա դպրոցի մոտ եմ, մուտքը որ կողմից է։ Էս որ ոստիկանները կանգնած են, դա մուտքը։ Հա, մուտքը դա է։ Ահա։ Հա, հեսա ես կառաջանամ։ Հա, առաջացեք, ես էստից պտտվեմ գամ, որտեվ անցա։ Աստե մի հատ էլ մուտք կա։ Շտապում են իրանք։ Ֆոլիկովնային գտաք։ Բա, մեր Եվան ուր է։ Իրար հետ կանգնած են։ Որտեղ է Եվան։ Բայց այս ծաղիկը պետքա դուք օգնեք, որ պահի։ Հա, ինքը ծանր է, էլի։ Որտեղ է, որտեղ է մեր Եվան։ Հենա։ Հենա, Եվան իր համար խելոք կանգնած է։ Բարև ձեզ, հարգելի շրջանավարտներ, շնորհավոր բոլորիդ վերջի զանգը։ Եվա, այս ծաղիկները քո աղբոր կողմից վերցրու, քեզ շատ սիրում ա, դու կարաս պահես, որ չպահես, հոպարտ կինը կողդ կանգնած է, անպայման կլինի, սիրուն կստացվի։ Դե մի հատ ծափեր տանք, հա։ Շնորհավորանքներ, Ֆոլիկովնան դուք եք, ձեզ էլ գեղեցիկ ծաղիկներ, շնորհակալություն մեր Թաթուլի կողմից, որ իր քույրիկին սես միշտ լավ պահեք, լավ նայեք։ Դե ձեզ լավոր բարձր տրամադրություն, քեֆ անելու եք այսօր, հա։ Դե քեֆ կանեք։ Դե ձեզ լավոր։ Հա, նկարի։ Այլանք դե։ Ահա, եղբոր ծաղիկները հասավ քույրիկին։ Իսկ մենք, բարեկամներ, գնում ենք կամ Վայոց ձոր, կամ Երևանաձոր։ Գնացինք։